Հիմա ցույց տամ իմ պատվերները, որպեսզի ավելի լավ պատկերացնեք, թե բալերը որտեղից են ստեղծվում։ Տեսեք, ես այստեղ ունեմ պատվերներ, որոնք արված են, բայց դեռ վճարված չեն։ Հիմա կբացեմ պատվերը։ Եվ այստեղ տեսեք, մենք տեսնում ենք ապրանքները իրենց արտիկուլներով, կոդերով։ Ապրանքի գինը կատալոգի արժեքով եւ պահեստային գնով։ Ինչու պահեստային գնով, որովհետեւ բոլոր նրանք, ովքեր գրանցվում են Faberlic-ի կայքում, ունենում են 20% զեղչ բոլոր ապրանքների համար։ Եվ ամեն ապրանքի ներքևում կան բալերը, միավորները, դրանք բալերն են, տեսեք։ Այս բալերը գումարվում են իրար եւ պատվերի վերջում ձևակերպվում է ընդհանուր հանրագումարը, այսինքն այս պատվերից ինձ կուտակվել է 7.53 բալ։ Հիմա ցույց տամ հաջորդ պատվերը։ Ահա։ Այստեղ վերցրել եմ սննդային հավելում տաուրին, սա ուղղակի հրաշք է բոլոր այն կանանց համար, ովքեր ունեն էներգիայի պակաս, ինքը ուղղակի հրաշքներ ա գործում, շատ-շատ լավ բաներ եմ լսել սրա մասին եւ վերցրել եմ, որպեսզի խմեմ եւ էներգիաս էլ ավելի շատացնելու համար։ Այս բիոդաբավկայի բալը, տեսեք, միավորը 7.67 է։ Վերցրել եմ հալվե բալանս, որը օգնում է արագացնել նյութափոխանակությունը ամբողջովին, այսինքն ալոեի մզվածքն է, աղջիկներ ջան, օգնում է նյութափոխանակությունը արագացնելուն, ամբողջովին մաքրում է օրգանիզմը տոքսիկ նյութերից եւ օգնում է, որպեսզի էլ ավելի արագ մենք կարողանանք նիհարենք։ Սրա բալը ներողություն, 5.96, ես վճարելու եմ սրա համար ընդամենը 3100 դրամ։ Այստեղ մեր նոր կատալոգն է եւ վերցրել եմ մեր օմեգա 3-ը, like տնտեսումով եմ վերցրել, մենք ունենք շատ թույն ակցիաներ, որոնցով շատ մատչելի ենք վերցնում, սա ես կես գնով եմ վերցրել, իրականում այս օմեգան մոտ 7000 եւ մի քիչ ավել արժի, բայց like Faberlic ակցիայով տեսեք ինչքան մատչելի եմ վերցրել, միավորը 6.92։ Օմեգան վերցրել եմ տղայիս համար։ Եվ ընդհանուր պատվերից բալերը, միավորները, տեսեք, 20.55 ա կազմել։ Սա էլ այս մյուս պատվերս։ Եվ այսպես բոլոր ապրանքները, կարող եմ սա էլ ցույց տալ, ունեն իրենց համարժեք բալերի չափը, կախված թե ինչ ենք վերցնում։ Այստեղ վերցրել եմ Նյուտոնիկ ծամելու դրաժե, սա էլի տղայիս համար եմ վերցրել, 14+ տարեկաններին կարելի է, որը օգնում է կենտրոնացմանը, ուղեղի ճարպիկ ու արագ աշխատանքին ու հատկապես ինքը խորհրդատրվում դպրոցականներին։ Դրա համար ես վերցրել եմ, որպեսզի տղայիս կենտրոնացումը էլ ավելի ուժեղացնեմ դասերի ժամանակ։ Վճարելու եմ 2510, միավորները 4.83։ Այստեղ վերցրել եմ ձեռքի եւ մարմնի ունիվերսալ կրեմ, բոմբա, պարֆումերացված հոտերով, շատ-շատ լավն է ինքը, մոտ 400 գրամ է ինքը, լավ մեծ է։ Վերցրել եմ ցողաշիթ, օդի թարմացուցիչ, մեր լեզվով ասած, освежитель։ Եվ այսքանը կազմել են 8.02 բալ, որի համար ընդամենը վճարելու եմ 5880 դրամ։ Սա էլ էսպես, բալերը կուտակվում են իրար, գումարվում են եւ այն 50 բալը, որը որ ես անում եմ կատալոգի ընթացքում, միանգամից 50 չեմ անում։ Այսինքն մի քանի պատվերներով ես մի քանի անգամ պատվերներ եմ անում, դրանք գումարվում են իրար, կատալոգի վերջում ընդհանուր այս բոլոր պատվերների բալերը գումարվում է իրար, 50-ը լրանում է կամ ավել, որի արդյունքում, երբ որ մենք անձնական 50 բալ ենք անում, այդ 20% զեղչը մեզ մոտ դառնում է 26%։ Իմ էջում 26% է զեղչը, որտեվ ես արդեն 9 տարի է 50 եւ 100 բալ եմ անում անձնական։ Բալերը այսպես ենք տեսնում, այսպես կուտակվում են բալերը պատվերներից եւ բալերի հաշվին էլ արդեն ձևավորվում են թիմային բալերը եւ եկամուտները։